Բարի երեկո, ճակատագրի ընտրյալներ։ Good evening, chosen ones by fate. Այո, այս պահին այստեղ գտնվող յուրաքանչյուր մարդու անկախ իր դիրքից Yes, պետք է կոչեմ ընտրյալ։ very moment, every single one of you present here, regardless of office held or standing, I have to call the chosen ones. 100 տարիների ընթացքում այս հրաշալի թատրոնը սիրողների եւ սիրվողների պակաս չի ունեցել։ Over hundreds of years, this brilliant theater never had a shortfall of those who were loved and those who loved. Եվ ստացվել է այնպես, որ այս պահին թատրոնի 100-րդ տարելիցի օրվան մասնակցելու համար ընտրված եք դուք, եւ մենք սիրով ողջունում ենք ձեզ իբրև ընտրյալներ։ You are the chosen ones to take part in the celebration of this theater's centennial, and we derive great pleasure in welcoming you, the chosen. Կանգնած ենք Մարտիրոս Սարյանի Հայաստան մեծանկարի ներքո։ We are standing beneath a great panel by Martyros Saryan called Armenia, որ ամբողջականացումն է մեր երկրի, մեր պետականության, մեր տեսակի։ It epitomizes our country, our statehood, our nation state and our kind. Այս մեծանկարի տեղադրումն այստեղ ոչ այլ ինչ է, քան խորհրդանիշն այն բանի, որ թատրոնը պետականության, ամբողջականության հիմքերից է։ The very placement of this panel here signifies and symbolizes the fact that the theater is one of the foundations of national statehood. Թատրոնով են չափել իրենց առաջադիմությունը հին աշխարհի մարդիկ։ The ancient world people measured their progress by theater. Եվ լավ թատրոն ունենալու ձգտումը շարունակվում է քաղաքակիրթ երկրների կողմից։ The striving to have a great theater continues among the civilized nations nowadays. Նույնիսկ տեխնոլոգիաների այս արագ ռիթմով զարգացող ժամանակներում։ And this statement holds true even in this rapidly developing world of technology. Արդի տեխնոլոգիաների, կոմունիկացիոն միջոցների զարգացումը մեր տեսլականով գալիս է թարմացնելու, նոր շունչ հաղորդելու, զարգացնելու բարձր արվեստը։ The development of current technologies and communication means, in our vision, comes to reinvigorate and give new breadth to high art. Ինչի փորձերին վերջին շրջանում մեր հանդիսատեսն արդեն ականատես եղել է։ And our spectators have already witnessed several attempts at this in the recent period. Հայաստան նկարը, որ պատկերված է եղել առաջին պետական թատրոնի վարակույրի վրա, The Armenia panel was also replicated on the curtain of the first Armenian state theater. Առաջին անգամ բացվել է 1922 թվականի հունվարի 25-ին, ճիշտ 100 տարի առաջ։ And this curtain was raised for the first ever time on January 25, 1922, exactly 100 years ago today. Եվ անընդմիջորեն յուրաքանչյուր բացվելուն եւ փակվելուն զուգահեռ կուտակել է աններևակայելի հարստություն, ապրելով համամարտկային արժեքներով։ Continually thereafter, every time it raised and fell, it accumulated along the way unimaginable wealth of universal human values. Իհարկե անհնար է մեկ ելույթի մեջ անդրադառնալ այս հարուստ պատմություն ունեցող թատրոնի նույնիսկ մեկ շրջափուլի։ Even one cycle in the existence of this great and rich theater's history would be impossible to encompass in a single statement. Ես պարզապես ունեմ իմ ձևակերպումը։ But I have the following to say about it. Հարգանք եւ խոնարհում բոլոր այն մարդկանց, ովքեր 100 տարիների ընթացքում իրենց տաղանդի եւ կարողությունների շնորհիվ մեզ են փոխանցել մեծ հարստություն, որի անունն է ժողովրդական լեզվով ասած Մայր թատրոն։
We pay our great respect and bow before all those people who over these 100 years, through their talent and through their capacity, have brought to our days this great wealth, which is called in a popular vernacular the mother of theaters. Եվ այսօր մեր ձգտումները ոչ այլ ինչ են, քան ստեղծված արժե համակարգի շարունակություն եւ զարգացում, փոփոխություն եւ առաջընթաց. We cannot strive for anything else today than to continue the values that have been accumulated so far, develop upon them, transform and progress. Ասացիս վկայությունն է, որ այսօր թատրոնն ապրում է գեղարվեստական նոր վերելք. And my statement is corroborated by the fact that the theater today is living through an artistic revival. Ասացիս վկայությունը մեր փոքր բեմի, black box-ի կառուցումն է, որն իրականացրել ենք թատրոնի հրաշալի բարեկամ կոնվերս բանկի հովանավորությամբ. This is further affirmed by the construction of the small stage, the black box, which was made possible by under the sponsorship of the friend of our theater, Converse Bank. Այս քայլով փաստել ենք, որ մենք գործնականում իրականացնում ենք համարձակ փոփոխություններ. And this step comes to reaffirm that we are bold and audacious in our strivings. Ասացիս վկայությունն այն է, որ մենք Ջինիշյան հիշատակի հիմնադրամի հետ զարկ տվեցինք սպասարկման եւ կառավարման որակական բարեփոխումների. And this is further proven by the fact that together with the Jinishan Memorial Foundation, we added new impetus to qualitative improvements of our service and management. Որը Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ բոլորովին այլ մակարդակի հասավ վերջին 1-2 տարիների ընթացքում. Over the last couple of years, with the support of the government of the Republic of Armenia, this area of our work has embarked upon a completely new level. Եվ ես շատ մեծ հույս ունեմ, որ մենք ավարտին ենք հասցնելու բոլոր կուտակված հիմնախնդիրները. I very much hope that we will address and find solutions to all of the fundamental issues that have piled up so far. Որովհետև մենք հստակ տեսնում ենք ճանապարհը. Because we clearly see the path ahead. Ասացիս վկայությունն այն է, որ մենք սպասված հյուր ենք միջազգային փառատոններում. And my statements are further proven by the fact that we are always expected guests at international theatrical festivals. Եվ պատրաստ ենք մեր համագործակցությունը առավել խորացնել, թե միջազգային գործընկերների հետ, թե տեղի մշակութային կրթական հաստատությունների հետ. We are always open, ready and willing to deepen and further our collaboration and cooperation, whether internationally or locally with educational as well as cultural entities. Ասացիս վկայությունն այն է, որ մեր թատրոնի կրթական ծրագիրը դասարան գումարած դասականը ընդամենը 3 տարվա ընթացքում այնքան պահանջված եւ սիրված դարձավ, որ բոլորովին վերջերս համարվեց պետական ծրագիր. In the short span of just 3 years, the educational endeavor of our theater, which is called Classroom Plus the Classics, has gained so much popularity and has become so loved that is hereafter considered to be a state-supported project. Այսօր մեր թատրոնի ողջ կազմը բաղկացած է հրաշալի մասնագետներից. The entire troupe of this theater and the staff comprise brilliant specialists. Ովքեր կարող են լուծել լրջագույն խնդիրներ. They can cope with every issue of any degree of complexity. Անկասկած նրանք արժանի են գնահատանքի. And no doubt they deserve the tribute to be paid to them. Առաջիկայում մեզնից սպասեք մեծ պրեմիերա. A sneak preview. Expect a great first opening night soon, shortly hereafter. Մեզնից սպասեք հոբելյանական հետաքրքիր երեկույթ. Expect a very interesting and exciting anniversary soiree from us. Մեզնից սպասեք միջազգային թատերական
աֆիշների, միջազգային փառատոն նվիրված թատերական աֆիշներին։ An international festival is coming of theatrical posters and playbills. Եվ շատ ավելին մեզնից սպասեք։ You should expect much more from us. Մենք չենք հապաղելու մեր ունեցածը կիսել ձեզ հետ։ Դա մեր առաքելությունն է։ We consider our mission to share everything we have with you. Այսօր այնպես է ստացվել, որ մենք ենք կրում պատասխանատվությունը թատրոնը առաջ մղելու։ We are vested with the responsibility to take this theater forward and ahead. Եվ այս ելույթով ես ուզում եմ հաստատել, որ մենք նոր դեմքով ենք կանգնած ապագայի հանդեպ։ I want to reassure you that we are boldly facing the future. Ինչպես այս մեծանկարի գույնն ու տեսակն են ինքնատիպ, The color and the shapes that enrich this panneau above us այդպես էլ մենք ենք ինքնատիպ։ have their lasting imprint on all of us, and we are as unique. Եվ պատրաստ ենք մեր ինքնատիպությունը փոխանցել եւ հարստանալ նոր արժեքներով։ We are ready and willing to convey and transfer to you our ingenuity and uniqueness. Վարակույրը որքան փակվի, նույնքան էլ բացվելու է։ Every time the curtain falls, it will be raised thereafter, inevitably. Եվ եթե կցանկանաք երբեմն լինել վարակույրի այն կողմում, մենք ձեզ սիրով կողջունենք։ If you would ever like to end up at the other side of the curtain, we would be more than willing to embrace and welcome you. Եվս մեկ անգամ հարգանք եւ խոնարհում անցյալին, We pay great respect and bow before the past. հարգանք եւ խոնարհում իմ բոլոր գործընկերներին, մեր բոլոր գոլեգաներին, We pay our respects and tribute to all of our colleagues and my friends. հարգանք եւ խոնարհում ձեզ սիրելի ընտրյալներ։ And you, dear chosen ones, are no exception. We bow and pay our tributes to you as well. Շնորհավոր տարեդարձդ Հայաստանի ազգային ակադեմիական թատրոն։ Happy anniversary, National State Academic Theater of Armenia. Եվ այս պահին խոսքը սիրով ուզում եմ փոխանցել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար պարոն Դումանյանին։ I have the pleasure to give the floor to the Minister of Education, Science, Culture and Sports, Mr. Dumanyan. Հարգելի ներկաներ, մեկ դար առաջ հունվարի 25-ին բացվեց առաջին պետական թատրոնի վարագույրը։ Dear Assembly, exactly 100 years ago on January the 25th, the curtain of the first state theater was raised. Այդ կերպ բացվեց ճանապարհ դեպի պրոֆեսիոնալ թատերական գործունեության ամրապնդում, համաշխարհային դասական դրամատուրգիայի յուրացում, ռեժիսորական որոնումներ ու դերասանական բացառիկ դրսևորումներ, And that they paved the way towards professional theater, absorption of global heritage of stage writing, the search of the directors and exceptional artistic endeavors by the actors. Հարկ ու խոնարհում բոլոր այն մեծանուն ականավոր գործիչներին, որոնց շնորհիվ կայացան հայ թատերական մշակույթը, դերասանական եւ ռեժիսորական դպրոցը։ Glory to all those great figures, thanks to whom the Armenian theatrical art was established and matured, as well as the acting and directing schools. Լևոն Քալանթար, Արշակ Բուրջալյան, Արմեն Գուլակյան, ներողություն,
Վարդան Աճեմյան, Վահրամ Հափազյան եւ Հրաչյա Ներսիսյանի ու էլի հարյուրավոր երախտավորների անուններ, որոնք հրտվանքով ու հպարտությամբ են լցրել հայ հանդիսականի սիրտը։ All of the above, alongside hundreds of other people, renowned names, have filled with jubilation and pride the hearts of Armenian spectators. Այսօր Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնն ապրում է փոխակերպումների, բովանդակային ու ոճական նորոգումների իր շրջանը։ Today, the Sundukan National Academic Theatre lives through a transformation, substantive and stylistic innovation. Եվ այդ ընթացքն իրականանում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ սերտ համագործակցությամբ և աջակցությամբ։ This is happening in close cooperation and enjoying the support of the Ministry of Education, Sports, Science and Culture. Մեր խնդիրն է ունենալ բարեկարգ և ներկայանալի թատրոն, ուշագրավ և բարձրակարգ ներկայացումներ։ Our objective is to have a presentable theater with attention-grabbing, high-class performances. Ինչպես նաև կրթական, մշակութային նախագծեր և լեցուն դահլիճներ։ As well as offering educational and cultural projects and enjoying full house. Եվ այս հարցում հավաստիացնում եմ լինելու ենք հետևողական։ I assure you that we will persistently go towards those goals. Եվ Հոբելյանը թող լինի լրացիչ կթան կյանքի կոչելու մեր գաղափարները։ Let this anniversary provide an additional impetus to call all of these ideas to life. Իսրտե շնորհավորում եմ թատրոնի ողջ անձնակազմին, հազարավոր հանդիսականներին այս պանցալի Հոբելյանի կապակցությամբ։ Շնորհավոր։ Cordially congratulate all of the staff and the troupe of the theater as well as the thousands of its spectators on the occasion of this glorious anniversary. Բարի երեկո, սիրելի ներկաներ։ Good evening, dear audience. Մեր տնօրենը համարյա ամեն ինչ ասեց, բան չթողեց ասելու։ Our director said it almost didn't leave anything for me to add. Այմ այստեղ կանգնած մտածում էի, թե երբևէ կմտածեի արդյոք, որ առաջին անգամ երբ մուտք գործեցի Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոն, որպես արդեն թատրոնի արտիստ, դերասան, որ երբևէ առիթ կունենամ այստեղ շնորհավորելու մեր հասարակությանը եւ ձեզ բոլորիդ. Standing here, it just occurred to me that when I first set foot on the National Academic State Theatre, Sundukan Theatre, that as a novice actor, that it would ever befall upon me to stand here before all of you and congratulate it on the occasion of the centennial. Եվ ձեզ սիրելի ներկաներ, թատրոնի 100-ամյակի կապակցությամբ երբեք չէի մտածի։ I would never have thought that I will now congratulate you with the centennial of our theatre. Որովհետև թատրոնը, ինչպես եւ մարդը, կենթանի օրգանիզմ է։ The theatre is a living organism, as any human being is. Եվ նա կարող է մեռնել։ It's not immune to death. Եվ նորից ծնվել կամ հարություն առնել։ But it could also resurrect. Եվ այս պարագայում ուղղակի երջանիկ եմ,
որ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը հասավ իր 100-ամյակին։ So I'm really overjoyed that the Gabriel Sundukyan National Academic State Theatre has made it to its centennial. Որովհետև շատ ճգնաժամերի միջով է անցել թե երկիրը եւ թե թատրոնը, որովհետև թատրոնը այս աշխարհի փոքր մոդելն է։ Together with the country, աշխարհն է, այնպիսին էլ թատրոնն է։ it has gone through many ups and downs and crises, and it's a scale model of our country, basically. Այդ իսկ պատճառով ես կուզեմ ընդամենը մի քանի բան անենք մենք միասին հիմա։ So in this cathedral of ours, there are a couple of things that I would like us to do together. Որպեսզի խոսքս չի երկարի։ To make a long story short, Ուղղակի կուզենամ մի պահ մենք բոլորս մեր ասոցիատիվ երևակայությամբ փորձենք հիշել բոլոր այն երախտավորներին, որոնք ժամանակին խաղացել են այս թատրոնում։ so let's turn on our associative memory and all together try to recall and remember all those who we owe eternal gratitude for having played on this stage. Եվ ոչ թե ինչպես ընդունված է մի պահ ուղղակի լռենք, այլ բոլորս եկեք ծափահարենք նրանց։ Not as the custom is by a moment of silence, but by putting our hands together. Հրաչյան Էրսեսյանին, Վարդան Աչեմյանին եւ բոլոր նրանց, ովքեր այս թատրոնում մեծ նվիրումով աշխատել են։ And all those who have worked in this theater with great dedication and commitment. Շնորհակալություն։ Thank you very much. Հիմա այլ է թատրոնը, փոխվել է ժամանակը, Times have changed, the theater is not what it used to be. բայց ամենայն դեպս բոլոր նրանք, ովքեր միջև ինձ են այստեղ աշխատել, այսինքն ղեկավարել են այս թատրոնը, նրանք փորձել են պահպանել տրադիցիաները, փորձել են թատրոնի տեսակը, ազգային մտածողությունը պահպանել։ In any case, those who worked and led this theater before me have done their best to preserve its kind and the national spirit and identity in it, Որքան դա հնարավոր է, in as much as it was practicable. եւ նույնը անում ենք մենք հիմա, փորձելով թե համաշխարհային եւ թե ազգային գրականություն բարձրացնել, բեմահարթակ And we continue in the same vein, doing our best to bring to this stage whether global masterpieces, whether those of our national literature, փոխանցելով այն հույզերն ու հոգսերը, որ մենք ունենք եւ որոնց մասին, որոնք մեզ անհանգստացնում են, փորձում ենք կիսվել conveying մեր ժամանակակիցների հետ։ our emotions, our grievances, everything that concerns us with our contemporaries. Բայց այսօրվա թատրոնն այստեղ է։ Նրանք բոլորն այստեղ կանգնած են։ Եվ ես իմ պարտքն եմ համարում թվարկել բոլորին։ Արմեն Մարության, Տիգրան Ներսիսյան, Ռազմիկ Խոսրոև, Մուրադ Ջանիբեկյան, Ալբերտ Սաֆարյան, Ջուլիետա Բաբայան, Աննա Էլբակյան, Սամվել Փիլոյան, Արմեն Մարկարյան, Հարություն Մովսիսյան, Նելի Խերանյան, Գայանե Մկրչյան, Ջուլիետա Ստեփանյան, Գրետա Մեջրումյան, Ռոբերտ Հարությունյան, Դավիթ Հակոբյան, Սամվել Բաղինյան, Արթուր Կարապետյան, Մխիթար Մելքոնյան, Ռուզան Հախնազարյան, Աիդա Բաբաջանյան, Ծովինար Մարտիրոսյան, Լևոն Ավետիսյան, Ալեքսանդր Թադևոսյան, Նարեկ Հայկազյան, Անդրանիկ Զաքարյան, Դավիթ Գասպարյան, Լուսինե Կոստանյան,
Արաքս Ամերիկյան, Արթուր Հարությունյան, Լիլի Էլբակյան, Ստեփան Շահինյան, Արակ Արաքյան, Անիկ Պետրոսյան, Արմեն Կուշկյան, Ռոման Բաբայան, Սիրանուշ Եսայան, Հովանես Գասպարյան, Մարիամ Դավթյան, Մեսրոպ Աբտոյան, Գագիկ Ադելխանով, Կարինե Եսայան, Դավիթ Գասպարյան, Մարիամ Շահինյան, Անահիտ Մութաֆյան, Ծովինար Մարգարյան, Լարիսա Քոչարյան, Վեներա Թարզյան, Լուսիա Աբրամյան, Լուիզա Ջանիբեկյան, Տաթևիկ Միրզոյան։ Դուք եք այսօրվա թատրոնը։ Եվ կգան նաև երիտասարդներ, որոնք կհամադրեն ձեր շարքերը։ There will be younger ones coming to augment your ranks. Եվ մենք պարտավոր ենք պահպանել մեր ազգային տեսակը, մեր ազգային լեզուն եւ ներկայանալի լինենք բոլոր նրանց, ովքեր սիրում են թատրոնը։ We owe it to ourselves to preserve our kind, preserve our language, and be presentable to all those who appreciate and love theater. Իսկ ովքեր սիրում են թատրոնը, նշանակում է նաև սիրում են կյանքը։ If one loves theater, invariably he loves life. Բարով եք եկել։ Ազդարարում ենք տարվա այս մեր 100-ամյակի սկիզբը, բացումը, բարով եք եկել։ You're most welcome, and we hereby embark upon the next centennial. Շնորհավոր ծնունդը թատրոն։ Մինչև կանցնենք հոբելյանական ամենակարևոր այ ում անունը որ կարդաց խնդրում եմ լռեք։ All those whose names were just read, please keep silent. Մինչև կանցնենք այդ հոբելյանական կարևոր կետին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Արտաշես Էմինին այսօրվա թարգմանության համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի պետական կամերային նվագախմբին, ովքեր այսօր այստեղ են ողջունելու մեզ։ Let's thank the Armenian State Chamber Music. Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել Կարեն Գրիգորյան ջազ տրիոյին, And the ովքեր Karen Grigorian Jazz Trio. իսկ այս պահին Արմեն Էլբակյանը ում անունը որ կարդաց, խնդրում եմ հնչյունների ներքո մոտենալ 100-ամյա տորթին եւ փչել կարևոր մոմենտ։ Everyone whose names were just read, please get close to the cake